Начнем с новостей о задержании в Турции наших коллег. Туркиям зарпакалел ен русакан НТВ Херустан Герутян Накарахано Хмбин, Драгрог Алексей Петрошкун, его оператор Иван Малишкин, в декабре Ереке Аравотян Херустан Герутян Хайтнелен, в Стамбулу Мирен зарпакалел ен, хапа анхет корелен. Ей найсоль храпараквеле арачин паштонакан твиалы, в Нирак зарпакалвац кмэнан, евес Ерекор. Ичаматал ен Русастани Артгорс Нахарарутюне, Туркиям Русастани Деспанутюне, ев Стамбулум Юпатосутюне. И предпринимает усилия по поиску журналистов. Русастане и Туркиан Лернен Гарабаги Харцум екел ен ընդհանուր հայտարարի թե ունե ին տարբեր մոտեցումներ, ասել է Ռուսաստանի արտգործնախարարը միջազգային տեսակոնֆերանսի ժամանակ. Ռուսաստանի և Թուրքիայի հարաբերությունները նորինակ են, թե ինչպես են երկու երկիրը աշխատում իրենց նպատակներն իրագործելու ուղղությամբ, առանց որևէ մեկի առաջ խոնարհվելու, առանց վերջնագրեր ընդունելու և առանց դրսից ճնշումների ենթարկվելու. Ռուսաստանում սկսել են նախագծել նոր անոթաչու, որը որոնելու գտնելու է հակառակորդի փոքր չափի, ցածր արագության և ոչ մեծ բարձրության վրա գտնվող անոթաչուները, ապահովելով դրանց անվրեպ խոցումը հակաօդային պաշտպանության զենիթային հրթիռներով։ Տիանովստին իր աղբյուրին հղումով հայտնում է, որ նոր անոթաչուն կստեղծվի կարճ ժամանակում։ Նախագծի աշխատանքները սկսվել են Արցախյան վերջին պատերազմի փորձի վերլուծության հիմքով։ Ստեփանակերտի և Մոսկվայի օրակարգում մոթային հաղորդակցությունն է Արցախի և Ռուսաստանի իշխանությունները քննարկում են օթակայանի բացման հարցը և Ռուսաստանից Արցախ առաջին թռիչքը կարող է իրականացվել այս ամսվա ընթացքում։ Ռուսական մեդիան այս լուրը հայտնում է Ստեփանակերտում իր աղբյուրներին հղումով։ Ավելի վաղ տեղեկություն կար, որ օթակայանը կբացվի մինչև դեկտեմբերի 10-ը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։